Մենք վերադարձանք տաղավար բարեկամներ, Լուսինե Բադալյանը շատ տարօրինակ պահվածք է դրսևորում վերջին մի քանի րոպեների ընթացքում, ընդամենը 1-2 կոնֆետը կարող է խելքը հանել երիտասարդ կնոջը, եթե նա քաղցած եկել է աշխատանքին։ Եթե ես քաղցած եմ, չլինեմ այս մագնիշի կոնֆետի համար, դու գիտես։ Եթե ուզում ես ամեն ինչ կզորեմ, ինձ ունենանք պայր, լավ, հաճույքով պետք է ներկայացնենք մեր հյուրին այսպեսի կոնֆետներ, ես այն կպահեմ, արդեն կարող էր չպահել սկզբունքորեն, նորմալ երևաց ամեն ինչ, ինչ կոնֆետ է վեր մեր հյուրը, շատ շնորհակալ ենք։ Մեր հյուրը գուշակում է ինչ անել, որպեսի մեր օրը սկսվի հիանալի տրամադրությամբ։ Լիավետիսյանն է մեր հյուրը, բարեկամներ, արդեն հասցրել եք երևի կարոտել մեր հետաքրքիր ջերմ զրույցներին, մենք էլ պատմում էի տիկին Լիային, որ 3 օր առաջ հիշել էի, որ է մեր տիկին Լիավետիսյանը, ահա այսօր դուք մեր տաղավարում եք, ցանկությունը միայն հայտնիր եւ տեղի կունենա։ Այո։ Ողջունում ենք, ինչպե՞ս եք։ Բարի լույս ձեզ, հրաշալի եմ։ Եվ եկել եմ աչք վալում ցանկով իսկապես, որովհետեւ մեզանից անկախ Լոնդոն քաղաքում նստած մի հանճարեղ հայ սկսել է պնդել նույնը, ինչը որ անում են այստեղի հայագետները։ Հովհաննես Կիլիկյանը պրոֆեսոր է Լոնդոնի համալսարանի ծմահ անդամ խորհրդի, բազմագետ, մի քանի կրթությունների տեր, մարդաբանության, բանասիրության, պատմաբանության և հոգեբանության, 11 լեզուների տեր և ընդհանրապես այն մարդկանցից, որոնց մենք անվանում ենք վերատննդի մարդ, հա, շատ զարգացած, շատ լայն մտահորիզոնով, հանկարծ որոշեց անդրադառնալ հայոց լեզվին և հայոց պատմությանը։ Եվ գրեց այս փոքրիկ գրքույկը Լուսինե. Study of the origins of the Hai, the first people. Շատ կարևոր է, հայերը, հայի ճակերնի մեջ հայերը, առաջին մարդերը, մարդատեսակի ծագման և զարգացման միջուկային տեսաբանություն։ Եվ շատ գեղեցիկ նկար է, որ ինձ շատ դուր եկավ գրքի վրա, չգիտեմ կտեսնեք թե ոչ, Արարատ լեռը և ներքևում բուր, նայ նույն, հասկացար, մի խոսքով, այո, առաջին, ահա տեսեք, սա բուրգերն են եգիպտական և վերևում Արարատ լեռը, ու դե չմեկնաբան եմ, նոքում են, ամեն ինչ պարզ է։ Հիմա Փիլիկյանը լինելով բարձր մակարդակի մարդ, ազատ է որևէ սահմաններից և սահմանումներից, ինքը իր բաց պայծառ հայացքով նայում է և այլ կերպ հասկանում մարդկության ծագումը։ Նա տալիս է 3 սկզբունքային հարց ինքն իրեն և պատասխանում է։ Այս փոքրիկ բրոշուրի մեջ սեղմված են, գիտեք, հարյուրավոր դոկտորական թեզեր, հայերը, որ ուզենան, սրա վրա հիմնվելով կգրեն բազմատեսակ և բազմապիսի տարբեր գիտությունների բնագավառների դոկտորական թեզեր։ Ինչ է ասում Փիլիկյանը, որն էր առաջին մարդցամաքը աշխարհին, արդյոք այդ ջրհեղեղը բառացիորեն ջրհեղեղ էր երկրորդ գալուստի մարդկության, թե դա առաջին ջրհեղեղն էր, և պարզ է, որ առաջին լայնածավալ ցամաքը, որը առաջացավ, դա հայկական բարձրավանդակն էր։ Եվ այստեղ ինքը շատ հետաքրքիր բան է ասում, ասում է, հերիք եղավ միլիարդները ծախսեք Նոյան տապանը փնտրեք, չէ որ Նոյան տապանը ինքը հայկական բարձրավանդակն է, տապան առաջի իմաստը տապանի բարարաններում մենք էլ ենք տեսնում, չէ դա ամենահին և ամենատարածված անունն է, տապանը դա քարի ձևն է, տապան, այսինքն նույն տապանը քաշ մենք ունենք, իհարկե, իհարկե, իմիջալուց այդ նաբը կարտեցյալ
բարարաններում ամբողջ աշխարհի երրորդ տեղն է գրավում որպես նորամուծություն։ Առաջինը քառն է, երկրորդը այդ ձևի կարգը, եւ երրորդը արդեն հին կտակարանում հիշատակված նավը։ Ուստի Փելիկյանը ասում է, ահա այս առաջի ցամաքը, որը իրոք կարող էր բոլոր տեսակի բույսերը, բոլոր տեսակի կենդանիներին եւ պատշաճ քանակի մարդկանց իր մեջ պարփակել, որպեսզի շարունակելի լինի մարդկությունը։ Լավ, ուրեմն այս առաջի ցամաքի վրա առաջացած մարդատեսակը ո՞րն էր։ Ո՞րն էր դրա լեզուն եւ ո՞րն էր դրա հավատքը։ Այս տրամաբանական շղթայից ելնելով նա սկսում է բացատրել եւ մեկնաբանել հայ ասած անունը։ Գիտեք, հայագետները շատ հաճախ ամեն ինչին գնում հասնում են, բայց արեղծվածային է մնում մեր ազգի անունը։ Եվ այնքան ենք շփոթված, որ հաճախ վերագրում ենք մեզ, որ հայկի սերունդն ենք, դրա համար էլ մենք հայ ենք։ Փիլիկյանը շատ ճշմարիտ ձևով բացատրում է, որ ճիշտ հակառակն է լինում, իսկ ինքը նաև սոցիոլոգ է, հոգեբան է, միշտ հակառակն է լինում։ Մարդկանց անունից է առաջանում իրենց ազգի անունը, իրենց երկրի անունը, ոչ թե հակառակը։ Եվ քանի որ գիտեք, հին կտակարան այնուամենայնիվ փաստաթուղթ է, հավատացյալ ենք թե ոչ, կամ ուրիշ դավանանքի տեր ենք, հին կտակարանում ունենք բազմաթիվ տեղեկություններ, որոնք ճշգրիտ են, եւ այնտեղ նկարագրված է դրախտի տեղը, այդ 4 կետերի ակունքը, Եդեմական այգին, եւ դա իհարկե Վան քաղաքի շրջակայքն է։ Ես պետք է ասեմ, որ ես կրկնակի ուրախ եմ այս գրքի համար, որովհետև իմ բազմաթիվ պնդումները Փելիկյանը, լինելով ինձ կամ իմ գրածներին անծանոթ, հաստատում է։ Բայց կա մի բան, որին ես չէի հասել ինքնուրույն։ Բանի բարբարը, բանի բարբարը չգիտեմ, իսկ Փելիկյանը հրաշալի գիտի։ Շատ նման է մեր Սևանի ավազանում ապրող քյավառեցիների բարբարին, այո, որոնք հեի տեղը ասում են խ, և ասում են ոչ թե հայ վանեցիները հին, այլ խոյ, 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 ապրիկ։ Ուստի Փելիկյանը ասում է, այն բազմաթիվ ժայռապատկերները, որտեղ պատկերված է խոյը, պարզապես հայերի դրոշմն էր, որոնք էլի համանունների միջոցով, իսկ դրա մասին շատ ենք խոսել, հա, նույն հնչողությամբ երկու տարբեր իմաստներով բառեր, հայերը դրոշմել են իրենց ներկայությունը աշխարհով մեկ, որտեղ տեսնեք դուք ժայռապատկեր, որտեղ խոյն է պատկերված, համարեք, որ անցել եք մի հին տաճարի կողքով, որտեղ հայերը սիրում են, հա, գրել, այստեղ անցել է Սերոժը։ Այս դրոշմն է խոյը, եւ ինքը շատ հետաքրքիր ձևով կապում է դա։ Ինքը ասում է, միակ լեզուն է հայերենը, որտեղ խոյը, խոյանալը եւ խոյակը նույն արմատ են։ Ուստի եթե դուք տեսնեք այն սյուները, որոնց վրա պտտաձև խոյակներ կան, իմացեք, որ դա զուտ հայկական է, ոչ թե իոնիկական կամ դորիական։ Գիտեք, այնքան ինքը հստակ եւ հանգիստ է վերաբերվում հնագույն պատմությանը, որ ուղղակի ուրախանում ես, որ կարող է լինել մարդ, որը
ազատ է այս բազմաթիվ կապանքներից։ Բայց այդ տարբերակը նրան տապանի շատ հետաքրքիր էր, մենք ուղղակի մարդկությունը մի խնդիր ունի, սա իմ անձնական կարծիքն է, Աստվածաշունչը իսկապես փաստաթուղթ է, բայց մենք ունենք լուրջ խնդիր, մենք այն հասկանում ենք բառացիորեն, այսինքն ոչ ոք իրեն թույլ չի տալիս դրա ալեգորիկ իմաստը փորձելու վերցանելու, ուղղակի բառացիորեն նա սարքեց տապան, գնաց ջրհեղեղ եղավ, երկրագունդ պատվեց, հենց այդպես էլ հասկանում ենք։ Եվ հենց այդպես ենք մենք ընդունում ամեն ինչ, մենք պիտի փորձենք հասկանալ ինչի նկատմամբ նկարագրված է, Աստված առաջի օրը ստեղծեց երկրագունդը, երկրորդ օրը ջրերը, երրորդ, չէ՞ որ օր ասելով Աստվածաշունչը հասկանում է միլիարդավոր տարիներ, հա՞, բայց փուլերն է նկարագրում, այո, շատ ճիշտ է, պետք է անպայման մարդ երևակայություն ունենա, երբ որ կարդում է ամենա հին, ամենա լուրջ փաստաթղթերը, եթե մենք չունենանք երևակայություն և աբստրակտ մտածելակերպ, մենք գիտության մեջ ոչ մի բան չենք հասնի, արդի հայագետները նման են, գիտեք, լեզվաբանները համալսարանական գոնե, կոխոզի հաշվետարի, վերցնում են բառը ստուգաբանելու, Աճարյանի մոտ չկա, Հայկազյանում չկա, հայկական չի, ոնց որ բալանս կազմեն, երբ որ արդեն տված է պատասխանը, պետք է ինչ-որ խարդախություններ անես, խարդախությունները ծրագիր փոխելն է, հիմա էլ որ համակարգված է հաշվապահությունը, այդ դրանի նման մեր արդի պատմագիտությունը, լեզվաբանությունը, իհարկե կան փայլուն բացառություններ, որոնք հաճախ ձեր հյուրն են լինում, ի պատիվ կենտրոն հեռուստատեսության այս ծրագրին պետք է ասեմ, բայց հիմնականում այդպես է, և Փելիկյանը կոտրում է այդ բոլոր պատնեշները իր բազմաթիվ գիտելիքներով, իր պայծառ տեսակետով այդ բոլորի։